نسبت دانی؟ آه Չէ վիճի մելի Բանան եք, չտեք Ես նե ապեր, ատոն տիշու Ապճան դեմ սերու կարնի Այդ հնջովը հանի, հնգոճան Eskom, eskom, Շատ շնորհակալություն, շատ հաճելի էր, չէինք սպասում։ Շատ շնորհակալ ենք նման ակնկալներ բոլորին մատուցելու համար։ Միամսյակ, բայց մեզ համար շատ հաճելի է։ Շատ զգացված ենք, շատ շոյված ենք։ Հա, անակնկալ էր, հա, շատ հետաքրքիր անակնկալ էր, չէինք սպասել, որ կարող է այսպիսի մեծ հաճելի հաճելի զգացողություն է, այդպես ասեմ, հա։ Բարգավաճ կուսակցության կողմից Kijetak. Kijetak. Hadi sen bak sen. Շատ հաճելի էր, ձեր անակնկալը անսպասելի էր, բայց մեծ հաջույք պատճառեց ինձ ու իմ թոռնիկին, մեր աղջկան։ Դե կանաց միջազգային տոն է, հաճելի տոն է, կանաց երևի մեր հայ կանաց համար, որ շնորհավոր են զանգերով, մեր տղամարդիկ մոռացված ենք, բայց այդ օրը շնորհավոր ենք, շատ հաճելի է։ Thank you.
կարևոր է, արի։ Այո, շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Grazie, madame. Համել ծաղիկը մեր լավ բարեկամի կողմից անչափ շնորհակալ ենք։ Թող նման անակնկալները միշտ էլ լինեն։ Շատ հաճելի է, շնորհակալություն պարկավաշ կուսակցությունից։ Ես մարդուտը մեզի համար շատ լավ տոն է։ Ես ունեցել եմ երկու հատ թորնիկ, Չևիկ աղջիկներ, շատ լավն եմ, ուրախ եմ, հարսիս էլ առողջություն, մեր ես մի աղջկան էլ Քրիստիկիս էլ առողջություն, այսինքն բոլորին առողջություն, Աստված թող խասնի բոլորին։ Շատ լավ հաճել է, շատ շնորհակալություն։ Սպասե։ Լավ եք։ Սպասիկա։ Շապ։ Պարկավաշ մշապության կողմից։ Շնորհակալ ձեր մարդյունտը։ Արդեսին երեկ ընդրատարածքի կողմից վարտման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բոլորի մարդյունտը։ Շնորհակալություն։ Պարկավաշ կուսակցությունը, ինչպես նաև Վարդան Գրիգորյանը շնորհավորում է ձեր մարդյունտը։ Շնորհակալ ձեզ ցերեկը։ Այս, պատրաստ, գնացինք։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր մարդուտ, ձեր տունը սա ձեզ բարգավաշ կուսակցության կողմից։ Շատ շնորհակալություն։ Հնձրեն։ Կելետ է հիվանդեն հանկարը, լուբոյ կանանց, գնացինք։ Thank you.
Mi var gel, mi var gel. Ich bin nicht mehr. Շնորհավորում եմ բոլոր կանանց մարդիուտը, մայրերին եւ մեր տադիկներին, քույրերին, նրանց ցանկանում եմ երջանկություն, հաջողություն եւ շնորհակալություն այս կազմակերպության ու այսպես գեղեցիկ կանանց համար անակնկալները պատրաստել եւ նրանց գործերին հաջողություն։ Ձեզ համար հաճելի է այս պահը, մեկ բառով կսեք։ Հա, շատ հաճելի է։ Հաճելի է եւ անակնկալ։ Նախադասյանները վեր ինձ համար շատ հաճելի։ Ինձ համար շատ հաճելի, շատ շնորհակալություն եւ անակնկալելու այդպես աներ եք անում։ Գնացինք։ Մարդի ուտը ամենալավը ձեզ, պարտավաճ Հայաստան կուսակցության կողմից։ Աղջիկ է։ Спасибо։ Պարտս շատ պարտս եմ։ Բարի։ Պարտս։ Բարո Սերմարդյուտը, Պարտոված Հայաստան Կուսակցության կողմից Պարտերան Գրիգորյանը շնորհում է Սերմարդյուտը։ Գնացեք։ Ադի ջազուրա։ Տեքեր, հա, երկուսա։ Հա։ Մոդեց։ Բարձր շնորհավոր ձեր մարդուտը, Պարտավաճ Հայաստան շնորհավորում է ձեր մարդուտը։ Աղջիկ։ Էս աղջիկանը դուր ապ։ Այստեղ կային ազերի մեր մայրը, սամարը դիմոց չէ լա, ծնունդատան, կարող է կա այս կոմի դամոզը համար չկա։ Հա։ Շնորհակալություն։ Ուրեմն Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը, իդեմս Գագիկ Ծառուկյանի եւ 33 ընտրադարձքի ղեկավար Պարթևան Գրիգորյանի անունից շնորհավորում է բոլոր կանանց մարտի 8-ը, ցանկանում կանացի երջանկություն, առողջություն, միշտ լինեն գեղեցիկ, միշտ լինեն մեր հայ ազգին ծնող, հայ ազգի համար ծնող մայրեր, բոլոր մայրերին, մեր հայ ազգի մանավանդ մայրերին Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը շնորհավորում է։ Թող մեր մայրերը միշտ տարապելեն, սրանից հետո միայն առողջություն ունենան, Բարգավաճ երկրում ապրեն ու ամենալավն ու բարին։ Ցանկանում ենք Բարգավաճ Հայաստանի կողմից բոլոր մեր հայր մայրերին։